գնացին թշնամու դիմաց, եւս մեկ անգամ մեզ հայրենիք պարգևելու, եւս մեկ անգամ թշնամուն ապացուցելու, որ մենք կանք պիտի լինենք ու միասին պիտի լինենք, միասնական պիտի լինենք, որպիսի հաղթանակներ ունենանք, միասնական պիտի լինենք, որպիսի չլացենք, որպիսի ժպտանք. Բավական է, այլևս բավական է. Աղոտ քանենք. Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկին սես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեցի արքայություն քո, Եղիցին կամքո, որպես երկինս եւ երկրի, Սհաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, Եվ թող մեզ պարտիս մեր, որպես եմ մենք թողունք մերոս պարտապանած, Եմ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիաս մեզի չարե, Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս Հավիտենից, ամեն, եւ եւս խաղաղությանս Տեր աղաչեցու կնգարկեցո եւ ողորմյա, օրհնություն եւ փառք հոր եւ որդու եւ օգնին սրբո, այժմ եւ միշտ եւ Հավիտյանս Հավիտենից, ամեն, հոգվոց ընանգուցելոց Քրիստոս Աստված, արահանգիս եւ ողորմություն եւ մեզ մեղավորած շնորհիած թողություն անցանած, եւ եւս խաղաղությանս Տեր աղաչեցու Վասնանգուցալ օգնություն աղաչեցու կսփրկիչուն մեր Քրիստոս, զի ըզնոսան դարդարն դասես, եւս մեզ կեցուս շնորհիվ ողորմության յուրո, ամենակալ Տեր Աստված մեր կեցու եւ ողորմիա, կեցո Տեր եւ ողորմիա, Տեր ողորմիա, Տեր ողորմիա, Տեր ողորմիա, Քրիստոս, որդի Աստուծո անուխակալ եւ բարեգութ, գտա քո առաջական արեք ծառայի քո եւ ընթացս Արցախյան պատերազմին, որոնց կատարեցան Պահյա Պահպանյա եւ Օրհնյա, զազգս Հայոց, զեկեղեցիս Հայաստանյաց եւ ներկայացյալ ժողովուրդս, Անթովանյա Սուրբ եւ Պատվական Խաչի մտքոյի խաղաղության, Փրկիա հերևելի եւ հանևույթ թշնամուին, արժանավորյա գոյության փառավորելս Հար եւ Զորթի եւ Սուրբ Օքիդ, այժմ եւ միշտ եւ Հավիտյանս Հավիտենից, ամեն, ամեն. Եկեք ձեր խունքը ծխեցեք եւ ձեր աղոթքը բարձրացեք առաջված մեր տղաների համար։ Մոռացեք նախանձը, ես եմ։ Ես մոռացած ազգովի լավ ենք ունենում, ես չմոռացած։ Մենք էլ մենք դերը չմացանք, ես նա, ես նա լավա, միակ մի օքյալ եմ։ Սիկոքին հաջողություն։ Thank you.